ճշտենք, պարոն Մինասյան, ես ուզում եմ երկու խոսքով ձեր հարցին անդրադառնալ, պետք չի դա պոպուլիստ ձևակերպել, որովհետև սա բոլորիս ցավն է, եւ այդ ցավի դեմ առնել երբեք պոպուլիզմ չի։ Եվ եթե պոպուլիզմը, ավելի շուտ դուք կարող եք դա ներկայացնել, ճիշտ նշեց իմ գործընկերը, եւ այդ օգտվել այդ պոպուլիզմի պտուղներից, բայց սա ցավը պոպուլիզմ չի։ Եվ երկրորդը, ասում ենք սեփականության սահմանափակում, բայց սեփականության սահմանափակումը շատ տարբեր է, չէ՞, տեսեք, օրինակ, դու սեփականության իրավունք ունես, մեկն էլ օգնության իրավունք ունի։ Գնա, նստի տեղդ, Նարեկ։ Մեկն էլ օգնության իրավունք ունի։ Հիմա ոնց որ ասես իմ սեփական լճում մարդը խեղդվում է, բայց իմ սեփականությունն է, թույլ չեմ տալի իրան օգնեք։ Երկուսն սեփականության եւ օգնության իրավունք ունի, չէ՞ մարդը։ Հա։ Հիմա մենք վերջապես պետք է հասկանանք, որ միջազգային փորձը, թեկուզ իմ գործընկերը մեջ բերեց միջազգային փորձը, ոչ, ասենք թե միջազգային փորձ չկա, մենք պիտի չօգնենք մեր քաղաքացուն։ Ասենք միջազգային փորձ չկա դում։ Բայց իրականում միջազգային փորձը բազմաթիվ երկրներում արգելվում է ընդհանրապես։ Իսկ եթե արգելվում է, ըստ ձեր ասելու, ուրեմն սեփականության իրավունք է խախտվում։ Ըստ բազմաթիվ երկրներում արգելվում է որևէ կազինո ունենալը։ Հետևաբար սրանք ճիշտ փաստարկներ չեն իմ կարծիքով։ Նպաստ չստանալու մասին նշեցիք, որ ոչ թե թող թույլ չտան խաղալ, նպաստ չստանա, չէ, նպաստը նախատեսված է մարդու գոյատևման համար։ Եթե թույլ չենք տալի օգտագործել, ասում ենք, բայց գոյատևումդ ապահովի, թույլ չենք տալի խաղաս։ Բայց եթե նպաստ չենք տալի, այդ մարդուն ասում ենք, գնա մեռի միանգամից։ Եվ ես ուզում էի նաև պարոն Սարգսյանը, որ ասեց զինվորի գումարի հետ կապված, զինվորին հատկացվող գումարը, ես ինչքան հիշում, մենք այդ քննարկում ունեցել ենք, եւ լավ կլինի, որ այդ դա արգելենք էլի խաղալը։ Հա, հա, էս է ասում, շնորհակալություն։ Մնացածը շատ արդյունավետ է, կարծում եմ պետք է մենք ընդունենք, որտեղ իսկապես հասարակության վիճակը լավ չի եւ համաձայն չեմ նաև տիկին Վարդանյանի այն մտքին, որ մենք շատ խստացնում ենք թվերը եւ այլն, բայց մեկ հոգու ողբերգություն էլ, դա մեր ողբերգությունն է եւ թվայինը այդքան էական չի, ինչքան այն երևույթը, որ ունենք հանրության մեջ եւ այդ արատը վերացնելու մեր կամքը եւ ձգտումը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Խնդրեմ, պարոն Մինասյան։